Հայկոյի հետևում ուբեմից դուրս ընկերներ էին։ Անթիվան համար համերկային շրջակայություններ աշխարի տարբեր երկրներում։ Արթուր Գրիգորյանը նրա համար ուսուցիչ էր, մարդ, որի առջև միշտ հաշվետու էր։ Երգիչ Արսեն Սաֆարյանի հետ Bravo.am-ը խոսել և վերհիշել է Հայկոյի և Արթուր Գրիգորյանի մասին։ Պատերազմից հետո ուշքի չէի գալիս, իմ կյանքի ամենածանր ապտակն էր, բայց պարզվեց ծանր ապտակները դրանով չվերջացան։ Հաջորդը Հայկոն էր, Գրիգորիչը։ Երկարվեստում ոչ բոլորն են միմյանց հետ ընկերություն անում, ավելի շատ գործ ընկերներ են։ Իմ և Հայկոյի պարագայում այլ էր, մենք ընկերներ էինք նաև բեմից դուրս, կարող էինք օրերով չտեսնվել, բայց դա մեզ չէր խանգարում, որ մեկ հայացքից իրար հասկանայինք։ Դեպքից 20 օր առաջ Հայկոն տղայի հետ իմ տանն էր։ Դե ինչպես է լինում, հայկական ավանդական սեղանի շուրջ հավաքվեցինք, լուրջ թեմայով խոսակցությունը տևեց 20 վայրկյանից ոչ ավելի, սկսեցինք միմյանց գովել ու էլի ավանդույթի համաձայն դարձանք 25 տարեկան։ Մինչև ուշգիշեր իմ այգում մեր լիաթոք ծիծաղներ լսվում։ Մի քանի օր հետո մեկնեցի Կիպրոս ու այնտեղ լսեցի, որ Հայկոն վատ առողջ է։ Համոզված էի, բոլորովս մի բան կանենք ու դուրս կգա այդ վիճակից։ Երբ վերադարձավ, ընկերոջս վիճակն ավելի էր վատացել։ Էլի հավատում էի, ժամ-ժամի սպասում էի լավ լուրի, բայց այդ լավ լուրը չեղավ։ Ախրինքը միայն իր ընտանիքի որդին չէր, այլ Երևանի որդին էր, Երևանի Հայկոն։ Բարձրաճաշակ երաժշտություն ստեղծող ու մեկնաբանող Հայկոն էր։ Երբ իր մատները կպնում էին ստեղնաշարի, ստեղծվում էին հնի ու նորիններ դաշնակ համակցում։ Դե ստուդիայում իմ ու իր խոսակցությունները սկսվում էր այսպես. «Նոր երկունես, կունենաս, կունենաս, միացրու մի քիչ նախանձեմ»։ Երբ ես նոր էի քայլեր անում, Հայկոն արդեն ճանաչված էր, ու ինձ համար դարձավ հենց այն նշաձողը, որին ուզում էի հասնել։ Հանդիպեցինք երգի թատրոնում, ասաց. «Գիտես, վստահ եմ, որ ամեն ինչ լավ է ստացվելու, դու ուղակի երգիր»։ 2020-ի պատերազմից հետո մեր շփումը մի այլ փուլ թևակոխեց։ Երբ եկա, հանդիպեցինք, պատահվեցինք ու ախպերս, դու չես պատկերացնում, մտքով ինչքան եմ քեզ հետ եղել, ինչքան էի վախենում քեզ համար, որ հանկարծ մի բան չպատահի։ Ինձ թվում է, Հայկոն հիմա ավանում է, ու ես հիմա կզանգեմ ու կասի. «Ախպերս, քաղաքից դուրս միտեղ չգնանք»։ Վերջերս հաճախ էինք միասին քաղաքից դուրս գնում։ Հայկոն միշտ գալիս էր Արմանի հետ, դիլիջանում էինք, Արմանը եկավ, ցեխի մեջ ամբողջովին կեղտոտվեց։ Մինչ ես օգնում էի դուրս գալ այդ կեղտի միջից, Հայկոն համ բարկանում էր, համ սիրալի բացատրում. «Ախր Արման ջան, ոնց չտեսալ, համ էլ առակ-առակ փոխում է շորեր այդ պահին»։ Մեքենայի մի անկյունում Արմանի մաքուր հագուստներ, ինքը չափազանց պատրաստված պապա էր։ Կարոտում եմ իր երգերը, մտքերը, ժեստերը, իրեն հատուկ ճիգյարով ու տոնայնությամբ, ախպերս բառը, բայց ամենաշատը մեզ եմ կարոտում։ Մեր հերթական հանդիպումներից մեկն էր ու հերոստատեսությամբ հին սերնդի երգիչներից մեկն էր երգում։ Հայկոն լսեց, լսեց ու ասաց. «Ախպերս, արի պայմանավորվենք»։ Հենց մեկս նկատեց, որ մեզնից մյուսը վատ է երգում, վատ անայվում, թող անպայման ասի, որ արդեն ծերացել է ու բեմից իջնելու ժամանակն է։ Մոսկվայում առաջին անգամ մի քանի ընկերներով երգեցինք իր «Վերև» երգը, իսկ վերջերս մենակ եմ երգել «Ինչ, որտեղ, երբ» հեռուստախաղի ժամանակ, որը նվիրված էր Հայկոյին։ Մի տեսակ ամաչելով եմ ձայնագրվել, ամբողջ ժամանակ ինքս ինձ հետ կռիվ տալով ու անընդհատ նույն հարցը տալով. «Ինչու պիտի հիմա երգեմ այս երգը, ախր շատ շուտ էր»։ Երգեցի նաև Գրիգորիչի «Մենախոսությունը»։ Հա, փորձեցի մենախոսել, ասում են ստացվեց։ Այդ երգը երգել էի շատ վաղուց թատրոնում սովորելու տարիներին։ Իր մահից հետո թատրոն չեմ գնացել, կարծես չեմ ուզում փշել այդ զգացողությունը, որ նա այնտեղ չէ, բայց պիտի գնամ ու ոչ միայն գնամ, այլ համերգ տամ։ Հատկապես հիմա մենք պետք է թատրոնի շունչը պահենք, շատ ուրախացա, որ Մանեն նշանակվեց տնորեն։ Սրտացավ մարդ, որը սրտի դողով ու նվիրումով է վերաբերվում այդ ամենին, ինչ ստեղծել է հայրը, այն ինչով սնվել են այն պատերը։ Գրիգորիչն ինձ համար բարձրագույն նիշ էր։ «Դու միշտ գիտես, որ ուսուցիչդ կա, երբ մի բան ես երգում, թեկուզ այդ պահին կողքից չէ, բայց քեզ հետ է, լսում է, արդեն գիտես, թե ինչպես կարձականքի, ու դա միայն ինձ չի վերաբերվում, այն հիմա դրա պակասում են»։ Եթե Հայկոյի դեպքում երգերի առումով ասում էի, «Բա հիմա ում եմ նախանձելու, ում եմ ձգտելու»։ Գրիգորիչի դեպքում ասում եմ, «Ում եմ հաշվետու լինելու»։ Մտքեր, խոսքեր, որ միշտ ուղեղումս է։ Եթե բեմում ես, ուրեմն ասելիք ունես, եթե ասելիք չունես, ինչու ես բեմում։ Երբեք առօրյա հագուստով չբարձրանաս բեմ, ասում են, «Նայեք ձեր շուրջը, իրենք իրենց ունեցած ամենասիրուն շորը հագել են ու եկել են ձեր համերգին, իրենք պահանջում են, որ դու էլ ներկայանալի լինես, ու կապ չունի այդ համերգն արտերկրում է թե Հայաստանի սահմանամերձ գյուղերից մեկում»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։